Շարունակվում է 3 նամակ Բելայց հեռուստասերիալը։ Գոշը ամենայն հավանականությամբ այդ իր անծանոթ բժշկի միջոցով կամ կարևանգի նշանին, կամ էլ ինչ-որ խաղ խաղանշանի գլխին։ Իսկ Ալինան էլ անկախ իր կամքից դարձավ Գոշի հանցակիցը, և այդ իրավիճակում նշանին միայն կարող է օգնել Ռիպան։ Սակայն Ռիպան նշանին փորձում է օգնել Արտուրի միջոցով, որը հենց Գոշի ուզածն է, ներքաշել Արտուրին այդ պատմության մեջ, որից հետո էլ Արտուրը կհայտնվի բանտում։ Այդ իրավիճակում ամենամեծ օգնությունը կարող է տրամադրել Ասկոն։ Չենք մոռանում նաև Նելին, ով իմանալով, որ նշանի հետ ինչ-որ բան է պատահել, նույնպես կխառնվի այդ պատմությանը։ Սակայն թե ինչպես կընթանան զարգացումները, կիմանանք մի քանի սերիայից։ Իսկ Իլոնայի մահվան իրական պատճառը կարծես թե ջրի երես է ուզում դուրս գալ։ Դե 110-րդ սերիայում Գոշի և Ալինայի խոսակցությունից հասկացանք, որ Իլոնային սպանել է հենց Ռոմանը, և այդ ամենը, եթե իմանա Ասկոն, արդեն կարելի է ենթադրել, թե ինչ տեղի կունենա Ռոմանի հետ։ Այսինքն կարծես թե տեղի ունենալու լարված և դրամատիկ զարգացումներ, որոնք առայժմս հասունանում են, և մի քանի սերիայից կհասնեն իրենց զարգացման գագաթնակետին։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։